Հիմա ինձ հետ Երևանի ստուդիայում են մեր իրավապաշտպանական համայնքի ամենա, այսպես կարող ենք ասել, հայտնի ներկայացուցիչները, և ես այսօր պատրաստում եմ հենց քննարկել, թե նրանք ինչպես են գնահատում մարդու իրավունքների իրավիճակը Հայաստանում. Նախ սկսեմ այն հարցից, թե դուք ինչպես եք գնահատում Human Rights Watch-ի, Freedom House-ի և մյուս, ասենք, այդ կառույցների իրավապաշտպան միջազգային գնահատականները. Ավետիք Իշխանյան, սկսենք քեզնից, խնդրեմ։ Ես այսպիսի գնահատական կտայի, ընդհանրապես խոսքը գնում է, արդյոք գնահատականները խիստ են, թե մեղմ են, ես մի փոքր այլ գնահատական կտայի, օբյեկտիվ են, թե օբյեկտիվ չեն։ Եվ այս տեսակետից չեմ կարծում, որ որևէ մեկը հետքի, ասենք մասնավորապես Human Rights Watch-ի զեկույցում տեղ գտած դեպքերը, արդյոք այդ դեպքերը եղել են, թե չեն եղել, արդյոք օբյեկտիվ է գնահատականը, թե գնահատականը օբյեկտիվ չէ։ Ես այդ տեսակետից, եթե ինձ հարցնեք, ես կարող եմ ասել միանգամայն օբյեկտիվ գնահատականներ են, որովհետև այդ ամեն ինչ, որ նկարագրված է այնտեղ, և քաղաքական դատավարություններ, և խիստ պատիժները, մասնավորապես Շանթ Հարությունյանի և ընկերների, Հայկ Գյուրեղյանի, բանի, Էլեկտրիկ Երևանի հետ կապված դեպքերը, բազմաթիվ մարդկանց բռնությունները, լրագրողների նկատմամբ բռնությունները և որևէ պաշտոնյայի պատասխանատվություն չկրելը, սրանք որևէ մեկը, ասենք Հայաստանի բարձրագույն իշխանությունից, որևէ պաշտոնյա, ինչպես կարող է հերքել։ Ես ուղղակի գնահատականը կտայի այսպես, որ ինչպես միշտ, ես հատկապես կուզենայի շեշտել Human Rights Watch կազմակերպությանը, որը միանգամայն անկախ կազմակերպություն է, և նա քաղաքական տարբեր, այսպես ասենք, հետարքրություններից զերծ է, և նա գնահատական է տալիս ընդհանրապես ամբողջ աշխարհում տարբեր պետություններ ու մարդու իրավունքների վիճակին, և այս տեսակետից ես մեծ հարգանք ունեմ այդ կազմակերպության նկատմամբ, և նրանց ամեն տարի տրված գնահատականները բավականին օբյեկտիվ են, ես այսպես կարող եմ նկարագրել։ Լավ, իսկ բոլորիդ եմ հիմա այս հարցում, շատ հաճախ մենք լսում ենք իշխող շրջանակներից, որ դե այս արևմտյան այս կառույցները ինչ-որ շահեր են կանգնած նրանց հետևում, այդ պատճառով են նրանք մեզ քննադատում, որ մեզ մոտ իր մարդու իրավունքների իրավիճակը գնալով բարելավում է, լավանում է, և կարող ենք տեսնել, նաև ոստիկանապետն է նույնիսկ խոսում այդ մասին, թե որքան լավ են հիմա իրենք աշխատում, սակայն փաստը փաստ է այստեղ, որ ասենք ինչպես Human Rights Watch-ն է ընդգծում, ոստիկանությունը ձերբակալել ավելի քան 200 ցուցարարների և պահել նրանց օրվա մեծ մասը ազատելով առանց մեղադրանք առաջադրելու, և այստեղ նաև նկարագրվում է, ասենք, ոստիկանները արձակվել և ձերբակալել են բազմաթիվ լրագրողների որոշ դեպքերում, կոտրելով կամ բռնագրելով տեսախցիկներ, վերացնելով իրադարձությունների լուսանկարներն ու տեսանյութեր, այսպիսի ուրեմն գնահատական է տրվում ոստիկանության գործողություններին։ Հիմա դիմենք Տիկին Ժանա Ալեքսանյանին, խնդրում եմ ձեր կարծիքը այս մասին։ Ես արդեն լսել եմ կարծիքներ Հանրապետական կուսակցությունը կամ Ազգային ժողովի պետաիրավական հանձնաժողովը ներկայացնող Հովհաննես Սահակյանի կարծիքը հենց Էլեկտրիկ Երևանի դեպքերի մասին, կարծեմ ձեր ռադիոկայանին մի քանի օր առաջ, ասեց, որ Human Rights Watch-ի զեկույցը օբյեկտիվ չի, քանի որ ցուցարարները չէին լսում ոստիկանության հորդորներին, այսպիսի հայտարարություն են արել, ինչը բացարձակապես չի արտացոլում այդ իրավիճակը, բոլորովին չնկատելով, որ բարձրաստիճան ոստիկանները, փող ոստիկանապետի մակարդակով, կադրերը կան, տեսանյութերը կան, ինչպես է հրահանգում ջարդել լրագրողների, հավաքել այդ գործիքները և ջարդել, ինքը այսպես հայտարարում է։ Եվ գիտեք, այն, որ այս ամեն ինչից հետո որևէ արդյունք չկա, որևէ մեկը չի պատժվել, որևէ մեկին պատասխանատվության չեն կանչել, և այն, որ այդ անպատժելիությունը խորանում է և դրսևորումները, դրա հետևանքները շատանում են, սա ակնհայտ է, անպատասխանատվություն այդ բոլոր դեպքերի հետ կապված։ Արթուր, հիմա խոսքը քեզ տանք, Արթուր Սակունցը, գիտենք, որ
շատ հաճախ ես դու ելույթ ունենում լրատվամիջոցներով, խոսում ես, քննադատում ես, հիմա առիթ կա խոսելու այս իրավապաշտպան կազմակերպությունների գնահատականների օբյեկտիվության մասին։ Նախ ես ասեմ, որ Human Rights Watch-ը բռնել է ժամանակի քննությունը եւ նրա անաչառության, օբյեկտիվության վրա բացարձակապես որևէ պետության կողմից չկա նման կասկած, ավելին Human Rights Watch-ը հանդիսանում է միջազգային այն կազմակերպությունը, որը ունի հատուկ կարգավիճակ, խորհրդատվական կարգավիճակ եւ միավորված ազգերի կազմակերպության մարդու իրավունքների կոմիտեում եւ Եվրոպայի խորհրդի ուրեմն խորհրդարանական վեհաժողովում, այսինքն դա այն կազմակերպությունն է, որի զեկույցները ընդունվում են որպես կարևոր գնահատականներ անդամ երկրներում մարդու իրավունքների վիճակի վերաբերյալ, որը չես ասի Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որոնք ժամանակի քննությունը չեն բռնել եւ մշտապես Հայաստանի Հանրապետության իշխանությունների գործելակերպի վերաբերյալ բավական լուրջ քննադատական զեկույցներ կան, այդ թվում նաեւ այս տարվա այդ զեկույցը։ Սա Human Rights Watch-ի վերաբերյալ։ Դա եւ մի կարևոր հանգամանք է, որ Human Rights Watch-ը այն եզակի կազմակերպություններից է իրավապաշտպան, որը միցենտ անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական բյուջեից եւ ընդհանրապես որովհետեւ պետության պետական բյուջեից չի վերցնում եւ բավական օբյեկտիվորեն եւ համարժեք ներկայացում է նաեւ մարդու իրավունքների հետ կապված խնդիրները հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվելով իր կենտրոնականը գտնվելով այնտեղ։ Ինչ վերաբերում է մասնավորապես ուրեմն տվյալներին, ես միանշանակ համաձայն եմ, որ օբյեկտիվ է, ավելին այդ կարճ ծավալում կարողացել է Human Rights Watch-ը մարդու իրավունքների բոլոր մարտահրավերները այդ փնջով ներկայացնի խնդիրները, որ գոյություն ունի Հայաստանում։ Ավելին, եթե տեղը բավարար էր, քանի որ այդ զեկույցի մեջ բոլոր երկրներին է անդրադառնում, ապա կարծում եմ, որ նրա զեկույցում մարդու իրավունքների հետ կապված խախտումներին ավելի շատ մեծ թվով փաստեր կարող էր ներկայացվել։ Իսկ ինչ վերաբերում է ոստիկանապետին, ապա պարոն ոստիկանապետը մոռանում է, որ հատուկ քնչական ծառայության կողմից հենց հունիսի 23-ին է հարուցված քրեական գործ ոստիկանության աշխատակիցների կողմից ապօրինությունների փաստերի հիման վրա։ Սա մեկ, երկրորդը հենց ինքն է իր որոշմամբ ծառայական քննության արդյունքների հիման վրա կարգապահական դուժի ենթարկել ոստիկանության աշխատակիցներին, ուրեմն կանոնները եւ օրենքի խախտումներ թույլ տալու հիմքով, բայց ցավոք սրտի պետք է նշեմ, որ հատուկ քննչական ծառայությունը մինչ այժմ հունիսի 23-ի դեպքերի վերաբերյալ քննությունը չի ավարտել եւ հայտնել չի այդ քննության ընթացքը, որովհետեւ այն մարդիկ, լրագրողներ, քաղաքացիական ակտիվիստներ, որոնց շահերը ներկայացվում ենք մի մասի մենք, մնացածներին այլ փաստաբաններ եւ իրավապաշտպան կազմակերպություններ, կարող ենք ասել, որ որպես այդպեսին նախաքննությունը չի իրականացվում, մենք չենք տեսնում այդ տվյալները։ Ինչ վերաբերում է նաև տարբեր զեկույցների այդ հեղեղին, հա, որ նշում եք, նախ առաջերտին դա այդ զեկույցների հրապարակման ժամանակն է։ Human Rights Watch-ը մշտապես իր զեկույցները նախորդ տարվա վերաբերել հրապարակում է առաջին ամսվա ընթացքում, Freedom House-ը նույնպես, Transparency International-ը նույնպես։ Ուղղակի խնդիր է նկարմենանում, որ հեղեղի ընկալումը կա, որովհետև նրանցում ներկայացված պատկերը այնքան էլ դուրեկան չի իշխանություններին, եւ նրանք չեն, իսկ ինչ ցանել են, այն էլ հնձում են։ Ինչպիսի վերաբերմունք ղեղել է մարդու իրավունքների բնագավառում, ինչպիսի վերաբերմունք դրսևորվել է խոսքի ազատության հետ կապված լրագրողների նկատմամբ, ինչպիսի վերաբերմունք ղեղել է կոռուպցիայի դեմ հաղթահարման հարցերում, որը անդրադառնում է Transparency International-ը, դա այնել ստանում են։ Ինչքանով որ չեն աշխատել, այնքանով որ պատկերը իրենց համար խայտառակ է, բայց կարևորն է, որ խայտառակ է իրենց գործելակերպը։ Կարևորն է, որ այդ գնահատականները այնքան օբյեկտիվ են, որ նույնիսկ իրենք չեն համարցակվում, այդքան խիզախություն չունեն օբյեկտիվ իրականությունը ընդունելու։ Իսկ տարբեր ձևակերպումներով համաձայն չենք, ճիշտ չէ եւ այլն եւ այլն, դրանք ընդամենը բառախաղեր են, որոնց միջոցով փորձ են անում պատասխանատվությունից խուսափել, բայց այլ փախչելու տեղ չեն ունենալու, որովհետեւ ավելացվում են նաեւ, որ Եվրոպայի խորհրդի կողմից հրապարակվեց նաեւ
փողերի լվացման վերաբերյալ բավական շատ մտահոգող զեկույց, այնպես որ իշխանությունները պետք է նախ եւ առաջ, եթե ունեն նման քաջություն եւ պատասխանատվություն, որը ինչպես նշեց Ժաննան, չունեն, ապա պետք է հաշտվեն եւ ընդունեն իրենց կատարած գործունեության օբյեկտիվ գնահատականները եւ քայլ կատարեն իրավիճակը փոխելու։ Իսկ նման հայտարարությունները վկայում են, որ պատրաստ չեն իրավիճակը փոփոխելու ուղված քայլեր կատարելուն։ Եթե կարելի է մի լրացում անեմ։ Խնդրեմ։ Ի վերջո այդ միջազգային հեղինակավոր կազմակերպությունները այսպես պարտավորություն չունեն գան Հայաստանի ամբողջ այդ իրավիճակին։ Նրանք աջակցում են Հայաստանում ժողովրդավարությունը կառուցելու, մարդու իրավունքների խախտումների նպաստելու, որպեսզի վերացնեն, եւ այդ պահանջները իշխանության ներկայացուցիչների կողմից ինչ-որ պրետենզիաները այդ կազմակերպություններին ուղղակի անհասկանալի է։ Եվ գիտեք ինչ, նրանք ներկայացնելով կոնկրետ, ես ինքս որ աշխատել եմ որպես փորձագետ Human Rights Watch-ի հետ, նրանք հավաքում են շատ ավելի փաստեր, քան հրապարակում են։ Նրանք շատ լավ տեղյակ են այդ իրավիճակին, այստեղ ինչ է կատարվում, բազմաթիվ փորձագետների հետ են խոսում, Հայաստանի իրավապաշտպան կառույցների հետ են խոսում, եւ եթե մի դեպք են հրապարակում, ուրեմն վստահ եղեք, որ 10 ավելին ունեն։ Այ այսպես են աշխատում եւ այո, եւ ստուգված փաստեր են դրանք, այնպես որ կասկածի տակ դնելով փորձում են փրկել իրենց դեմքը, այսպես կարող եմ ասել։ Եթե այստեղ կարող ենք ավելացնել նաև, որ շուտով հավանաբար կլինի Amnesty International-ը, չէ՞։ Այո։ Դրանք ավելանա նաև երևի ԱՄՆ-ի Human Rights, ասենք, մարդու իրավունքների վերաբերյալ տարեկան զեկույցը, այսինքն դեռ այսպեսի տաճ գնահատականներ դեռ կլսենք Հայաստանի մասին։ Հիմա նաև դառնանք պարոն Իշխանյանին, հիմա դուք գնահատում եք վիճակը Հայաստանում մարդու իրավունքների կայուն անբավարար, չէ՞, այսպես եք գնահատել ձեր զեկույցում, դուք եք ձեր զեկույցն եք ներկայացրել, եւ այնտեղ նշում եք, որ այդ խախտումները հատկապես ուժգնանում են ընտրական գործընթացների ժամանակ, ընտրական ժամանակաշրջանում։ Հիմա խնդրում եմ ավելի մանրամասնեք ձեր գնահատականը եւ այդ եզրակացությունը։ Այսպես կբնորոշեմ, որ Հայաստանում մարդու իրավունքների խախտումները համակարգային բնույթ են կրում, ինչու համակարգային, որովհետեւ եթե մի երկրում չկա իշխանության տարանջատում, եթե չկա անկախ դատական իշխանություն, ապա այդ երկրում խոսել մարդու իրավունքների պաշտպանության մասին, ես այսպես խիստ ասեմ, անիմաստ է։ Բայց քանի որ Հայաստանը չունի բռնապետության ռեսուրսներ, նավթագազային եւ այլ ռեսուրսներ չունի, Հայաստանը որոշակի ազատություններ կան։ Չի կարելի պնդել, որ Հայաստանը բռնապետական երկիր է, ավտորիտար երկրի մի տեսակ է Հայաստանը։ Պարոն Իշխանյան, դուք կարծում եք, որ ռեսուրսներ չունի, այդ պատճառով չէ, ուրեմն։ Ես նաեւ միայն այսպես կարող եմ ասել, միայն այդ պատճառով չէ, բայց նաև դա պատճառներից կարևոր պատճառներից մեկն է։ Ինչու համար եմ ես ասում, որովհետև ամեն դեպքում Հայաստանը կախված է միջազգային տարբեր կառույցներից, վարկաբորման հետ կապված, ֆինանսավորման հետ կապված եւ այլն, եւ այդ կառույցները հիմնականում արևմտյան կառույցներ են, եւ ամեն դեպքում նա ստիպած է որոշակի ազատություններ տալ, հիշե ազատությունները պաշտպանել, թե զևական թեկուս, որպեսզի այդ ֆինանսական ռեսուրսներից օգտվի։ Եթե դուք հիշում եք, ամեն անգամ Հայաստանում, երբ որ լինում է քաղաքական ճգնաժամ, միջազգային կառույցները խիստ արձագանք են տալիս եւ Հայաստանի իշխանությունները ստիպված են լինում որոշ ժամանակ հետո իրավիճակը մեղմել, ազատել քաղաքապետարկյալներին եւ այլն եւ այլն։ Հիմա ընդհանուր առմամբ Հայաստանում մարդու իրավունքների խախտումները, ինչպես ասացի, համակարգային են լինում բազմաթիվ տարբեր բնագավառներում եւ ոստիկանական բաժանմունքներում խոշտանգումներ են կատարվում եւ այդ ընտրովի արդարադատությունն է կատարվում եւ այլն, սեփականության իրավունքն է խախտվում, բայց այսպես ասած ճգնաժամային իրավիճակը ստեղծում է հատկապես քաղաքական ճգնաժամերի ժամանակ, երբ որ լինում է, երբ որ վտանգ է լինում իշխանության կորստի, դա մեծ մասամբ որպես կանոն համընկնում է նախագահական ընտրությունների հետ, եւ ամեն նախագահական ընտրությունից հետո հետընտրական շրջանը Հայաստանում լինում է ճգնաժամային։ Մենք ունենում ենք հետընթաց եղած ազատությունների բնակավառում, մասնավորապես խաղահավաքների բռնություններն են շատանում, ավելին ասեմ ձեզ,
այդ ժամանակ խախտվում է մարդու կարևորագույն իրավունքներից մեկը՝ ժողովրդավարության իրավունքը, այսինքն ընտրելու ընտրվելու իրավունքն է խախտվում։ Եվ եթե դուք նկատեք այդ ճգնաժամային իրավիճակը, ստեղ կարող է տևել մի քանի ամիս կամ մի քանի տարի, մասնավորապես 2008 թվականից ճգնաժամային իրավիճակը պահպանվեց մինչև 2011 թվականը, երբ որ ազատվեցին քաղբանտարկերները, կարելի է ասել, որ ճգնաժամը հաղթահարվեց, բայց անցած տարի տեղի ունեցավ մոտավորապես նման մի իրավիճակ, հատկապես հանրաքվեն, եւ հանրաքվեն հերթական ընտրությունների տիպի մի դեպքեր, որը ուղեկցվեց բազմաթիվ եւ բազմապիսի խախտումներով։ Ավելին, անցած տարի նաեւ քաղաքացիական այդ ակտիվություն Էլեկտրիկ Երևանը հանկարծ իմ կարծիքով դերևս անսպասելի իշխանությունների համար, որովհետև դա որևէ քաղաքական ուժի կազմակերպած չէր, եւ նրանք պատրաստ չէին դրան դիմակայելու, եւ տեղի ունեցավ նույնպես զանգվածային խախտումներ։ Այսինքն, եթե այս տեսակետից մենք համեմատենք 2013 թվականից հետո, անցած տարին չնայած ընտրությունների տարի չէր, բայց ռեֆերենդում տեղի ունեցավ հանրաքվե, եւ նաեւ այդ դեպքերը, եւ էլի իշխանությունները չդիմացան, եւ փաստորեն մենք նահանջ ապրեցինք նախորդ տարվանից։ Սա իմ գնահատականն է, որովհետև նորից կրկնեմ, երբ որ հարցը գալիս է իշխանության պահպանմանը, այդ ժամանակ այն որոշակի ազատությունները, որոնք մենք ունենք, դրանք նույնպես շատ խիստ ձևով սահմանափակվում են։ Սա է իրավիճակը։ Հետարքիր վերություն է, տիկին Ալեքսան, եթե դուք կարող եք, դուք ինչպես եք գնահատում ձեր գնահատականը, անձամբ ձեր կազմակերպության գնահատականը, դուք նույնպես զբաղվում եք իրավապաշտպան գործունեությամբ, և ինչպես եք գնահատում մարդու իրավունքների վիճակը Հայաստանում։ Ես իհարկե համաձայն եմ ամբողջությամբ Ավետիքի վերլուծության հետ, այ մենք հիմա հենց այդ փուլում ենք, հետընթացի, հա։ Այս համարում եմ, որ հետընթաց է ապրում մարդու իրավունքները, հատկապես պետք է ընդգծեմ այդ ոստիկանության, այս թող ներվի ասես, սանձարձակ պահվածքը, այսինքն բացարձակ ազատություն, ինչպես ուզենալ, այնպես վարվել։ Սա, չգիտեմ, եւ որևէ մեկը չի զսպում, եթե հասկանեք, տեղի են ունենում բռնության դեպքեր, որոնք ասենք ուղղակի չի տեղավորվում ոչ մի կերպ, ասենք 24 տարեկան աղջիկա Սյուզաննա Գևորգյանի, հա, ասենք ծեծի դեպքերը, մնացած բոլոր դեպքերը այդ ձերբակ, բայց այսինքն, չգիտեմ, ադեկվատ չի այն արձագանքը, եւ գիտեք, իշխանության կողմից ընդհանրապես չկա, այսինքն բնական են համարում, այդ որևէ ըմբոստություն պետք է ճնշել, կարծում եմ տպավորություն է, որ այսպիսի հրահանգ կա, որևէ ձայն պետք է լրացներ, էլի, իհարկե չեմ կարծում, որ սա պետք է ընթացք ստանա, այսպես չի կարող մնալ Հայաստանում, եւ ժամանակ առ ժամանակ այդ ըմբոստությունները ավելի հավաքական են դառնում, ասենք ինչպես հունիսի 23-ը, եւ կարծում եմ, որ այս ճգնաժամից մարդու իրավունքների խախտումների շատ մեծ ճգնաժամ էր, կարծում եմ, անցած տարին, բոլոր առումներով, եւ խոսքի ազատության, եւ հավաքների ազատության, եւ բռնությունների պետք է հաղթահարել այս տարի, այսինքն ես այսպիսի գնահատական ունեմ, բավականին… Եթե կարելի է այսպիսի հետարքիր դիտարկում, կարծում եմ, դուք կարծիք ունեք այս մասին, իրավագիտակցությունը, գիտենք, որ մեր, ասենք, քաղաքացիների շրջանում, հատկապես այդ երիտասարդ ակտիվ, այդ սոցիալական հարցերում շատ ակտիվ այդ երիտասարդության շրջանում շատ բարձր է իրավական գիտելիքների մակարդակը, չեք համեմատի երբեք, ասենք, նախորդ տարիների այդ ըմբոստ զանգվածի կամ դժգոհ զանգվածի իրավագիտակցության հետ, չէ, եւ մենք տեսնում ենք, որ նրանք շատ ավելի հմուտ են կարողանում դիմակայել ոստիկանության, ասենք, այդ գործողությունները, եւ նրանք կարողանում են շատ հետաքրքիր կերպով բանակցել ոստիկանների հետ, եւ ինչ որ իմաստով կարող ենք ասել այն փաստը, որ զանգվածային հուշկու բախումներ չեն լինում Հայաստանում, նաեւ նրանց շնորհքն է, չէ՞, այս երիտասարդների, ի՞նչ է կարծում, թե այդտեղ կարող ենք ասել նաեւ ոստիկանությունն է իրեն, այսենք, ավելի իրավաչափության շրջանակներում պահում իրեն, այ ինչպես կարող եք մեկնաբանել դա, եթե հիմա ուզում եք, տիկին Ալեքսանյան, դուք ասեք, հետո բոլորդ մեկնաբանեք այս հարցը։ Իհարկե, որքան իրազեկված է քաղաքացին, որ այդքան իրավագիտակցությունը բարձր է,
մենք տեսնում ենք այս սերունդին, այսինքն այդ երիտասարդական շարժումը, որը ամեն րոպե կարող է նորից հավաքվել եւ պորտկալ։ Ես ասեմ, որ իրոք կա այդ իրավագիտակցությունը եւ ապօրինությունները այնքան աղաղակող են ու շատ են, որ սա ավելի է համախմբում եւ ժամանակի ընթացքում այսպես դուրս բրծնում, այս ընդվզում է, այսպես ասենք։ Գիտեք, ես չեմ համարում, որ ինչ-որ փոփոխություններ են այդպես էական տեղի ունեցել ոստիկանությունում։ Ոստիկանության գործողությունները այնքան բռնի են եւ այնքան հաճախ է այդ բռնի գործողությունները տեղի ունենում, որ այդ անգամ այդ չնչին իրավաչափությունը կամ համաչափությունը, եթե ինչ-որ բողոքի ակցիա է ոստիկանության մոտ, որը որևէ ազդեցություն չի ունենում նրանց գործունեության վրա, ոստիկանապետը հայտարարում է մի բան, բայց անում են մեկ այլ բան ամբողջ ժամանակ այդ, եւ այսպես նորից ասեմ, որ աղճատում են այդ մարդկանց այդ հավաքները, այսպես չգիտեմ, շատ վատ եմ գնահատում ընդհանրապես ոստիկանությունը ունի մի ազատություն Հայաստանում եւ դա վերջին շրջանում ավելի է երևում, որ նա հրահանգավորված աշխատում է ճնշելու այդ բոլոր ակցիաները եւ այդ շարժումները։ Սա ես էսպես կարող եմ ասել։ Եվ ավելի կոպիտ ու կոպիտ։ Այո, հիմա դիպոկը ես ինքս արդեն կուզեմ այ ասել։ Այո։ Ասեմ ձեզ, որ ինչ վերաբերում է դիտարտական շարժումներին, այո, նրանք բաբականին իրազեկված են իրենց իրավունքների հետ կապված, բաբականին լավ տիրապետում են խաղաղ հավաքների միջազգային օրենսդրության եւ Հայաստանի օրենքի, որը ի դեպ ասեմ բաբականին լավն է։ Ինչ վերաբերում է ոստիկանությանը, ապա 2008 թվականից հետո հատկապես ոստիկանության տարբեր աշխատողներ անցել են տարբեր տիպի դասընթացներ բազմամարդ հավաքների եւ այլնի ժամանակ, ինչպես պետք է լինի ոստիկանության պահվածքը, դա կատարել են ԵՀԿ-ի եւ այլն փորձագետներ եւ այլն։ Եվ պետք է ասեմ, որ բավականին շատ ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաներ բավականին լավ տիրապետում են եւ օրենքի եւ միջազգային օրենսդրությանը, եւ նրանք եւ բավականին երկար ժամանակ նրանք կարողանում էին բանակցություններ վարել ցուսարարների հետ, բայց այդտեղ մի շատ կարեւոր բայց կա։ Խնդիրն այն է, որ այդ բռնությունների բռնությունները, որոնք լինում են եւ այսպես ասենք անհաճապ անհամաչափ ուժի կիրառում է եւ օրինականության դաշտից դուրս աշխատելը, ես համոզված եմ, որ դա ոչ թե ոստիկանության անիրազեկվածության պատճառն է, այլ հրահանգ են նրանք կատարում, որովհետեւ ոստիկանությունը անկախ մարմին չի, անկախ իրավապահ մարմին չի, եւ նա ավելի շատ կատարում է հրահանգներ եւ իշխանության հրամանն է կատարում եւ ոչ թե օրենքն է պաշտպանում։ Եվ ես համոզված եմ, որ շատ ոստիկաններ վատ են զգում իրենց այդ ամենի չաննելուց, իմանալով հանդերձ օրենքը, շատ ոստիկանության աշխատողներ, բայց կյանքն է այդպիսին, նրանց ստիպում է, որովհետեւ Հայաստանում իշխանության հիմնական հնարաններից մեկը ոստիկանությունն է, եւ նրանք հիմնականում կատարում են հրահանգ։ Սա իմ տեսակետն է, այսինքն բռնությունները կապված են ոչ թե նրանց քիրազեկվածության հետ եւ այլն եւ այլն, այլ բռնությունները կապված են հրահանգ կատարելու հետ։ Շատ եւ որպես կանոն դրանք լինում են անօրինական հրահանգներ։ Ահա, հիմա Արթուր Սակունց ուզում է ինչ-որ բան ասել։ Ես նախ մարդու իրավունքների վիճակի հետ կապված իմ գնահատականով, իմ ընկալումով, մենք ունենք չգնահատական վիճակ, եւ հիմա կարող եմ հիմնավորել, թե ինչու, որովհետեւ տեսեք, այն նույնիսկ այնպիսի փաստաթուղթ, ինչպիսին մարդու իրավունքների ռազմավարությունն է եւ այդ ռազմավարության հիման վրա գործողությունների պլանը, որը ի դեպ Սերժ Սարգսյանն է իր հրամանագրով հաստատել եւ կառավարությունը հաստատել այդ միջոցառումների պլանը, նույնիսկ նա չի իրականացվում։ Մենք չենք տեսնում այդ փաստաթղթի իրականացման ուղղությամբ գործողություններ։ Ի դեպ ասեմ, սա այն եզակի փաստաթղթերից մեկն էր, որը մշակվել էր Եվրոմիության տեղեկատվական աջակցության կենտրոնի կողմից, որը իր գործունեությունը դադարեցրեց դեռևս 2014 թվականի գառնանը, երբ Հայաստանը այդպես էլ հրաժարվեց վավերացնել Արևելյան գործընկերության ասոցիացիան համաձայնագիրը։ Ես ինչու համարում գնահատում չգնահատական, որովհետև պետությունը, հանձինս Հայաստանի Հանրապետության իշխանությունների, մարդու իրավունքների բնագավառում որոշակի հանձնառություններ կատարում էր, ունենալով համագործակցություն եվրոպական կառույցների հետ։ Տվյալ դեպքում ունենք ռազմավարական համագործակցություն, որպես Եվրոպայի խորհրդի անդամ,
որի հիմնական գործիքը եվրոպական դատարանի որոշումներն են, որոնք ավելի երկարաժամկետ, ուրեմն երկար ժամանակի հետևանքում կամ արդյունքում կարող են ունենալ ազդեցություն, եւ մասնավորապես օրինակ հիմար խոշտանգումների վերաբերյալ քրեական օրենսգրքում այդ փոփոխությունը հենց պայմանավորված էր եվրոպական դատարանի կողմից մի շարք որոշումների ընդունմամբ, նաեւ նախարարների կոմիտեի, Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի կողմից ի կատարումն այդ եվրոպական դատարանի որոշումների ազգային օրենսդրության համապատասխանեցման պահանջի հիման վրա։ Այսինքն դրանք բավական երկարաժամկետ էին, իսկ օպերատիվ ընթացքի վերաբերյալ փոփոխությունները պայմանավորված էին Եվրոպայի միության հետ ասոցիացիոն համաձայնագրի ստորագրման, չասեմ, այդ պրոցեսի ընթացքում վերցրված պարտավորությունների կատարմամբ։ Հիմա երբ որ այդ պարտավորությունները օպերատիվ իրավիճակի փոփոխության պարտավորությունների փաթեթը չկա եւ հանձնարարությունը չկա, ըստ էության մենք ունենք հետեւյալ վիճակը՝ սպասողական, որտեղ սպասողական այն իմաստով, որ 2015 թվականի վերջին հաշվով 1 տարի անց, 1.5 տարի անց որոշակի համաձայնություն են ձեռք բերել, որ պետք է կնքվի նոր համաձայնագիր, որը սպասվում է ուրեմն 2016 թվականի վերջում։ Իսկ դա ինչ է նշանակում, որ իշխանությունը պարտավորված է զգում փոքրին չափով իրեն լավ պահի, որ հանկարծ այդ համաձայնագրի կնքման կամ այդ պրոցեսի ընթացքը չխաթարվի, բայց ինչի համար, որովհետև ֆինանսական ակնկալիք ունի։ Երբ որ ավետիքը նշում է ԵԱՀԿ-ի կողմից ոստիկանության ուրեմն բարեփոխումը, իրապես դա փաստ է, բայց չմոռանանք, որ խոշտանգումների կանխարգելման կոմիտեն հենց ամենամոդելային կառույցն, որպեսին արաբկիր ոստիկանության բաժիններ, հայտնաբերեց հակագազ, որ օգտագործվում էր որպես բռնության եւ խոշտանգման գործիք։ Այսինքն մենք արձանագրում ենք, որ նույնիսկ այն խոսակցությունները կամ հայտարարությունները, որիք որ պետությունը պարտավորվում է մարդու իրավունքների բնագավառում ինչ-ինչ փոփոխություններ կատարելու, դրանք ունեն ընդամենը դեկլարացիա եւ հրճակագրային բնույթ, բայց բովանդակային տեսակետից ուրեմն որևէ քայլ չի կատարվում։ Եւ այդ առումով ինձ համար նույնիսկ տարօրինակ է Եվրոպայի խորհրդի անդամ պետության արտադրության նախարարի այն հայտարարությունը, որ Հայաստանում քաղ բանտարկյալներ չկար, երբ որ հենց Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը հստակ ունի բանաձև քաղաքական հետապնդումների եւ քաղաքական բանտարկյալների վերաբերյալ։ Ես այդտեղ ներողություն, ես ավարտեմ, ներողություն։ Ես օքեյ, հա, շարունակ։ Եվ բավարար է ուղակի բանաձևով սահմանված չափորոշիչների կիրառումը Շանթ Հարությունյանի, Վալոդի Ավետիսյանի, Գևորգ Սաֆարյանի, Հայկ Գյուրեղյանի նկատմամբ կիրառել, նրանց նկատմամբ քրեական հետապնդման հիմքը հանդիսացող այդ իրավիճակում, նաև քրեակատողական հիմնարկում նրանց նկատմամբ կիրառվող այդ բռնությունները եւ հոգեբանական ճնշումները, որպեսզի կարողանաս որպես իրավաբան հստակ ստանաս եզակացություն, որ արդյոք տեղի ունի քաղաքական հետապնդման փաստը թե ոչ։ Երբ որ այս գնահատականները չի հենվում է ընդհանրապես միայն խոսակցական մակարդակով առանց ուսումնասիրության իման վրա, դա արդեն իրապես խոսում է կամ վկայում է այն մասին, որ պարտավորությունը որպես Եվրոպայի խորհրդի անդամ պետություն այս պահին չի կատարվում, բայց երբ որ եվրոպական դատարանում կունենանք այդ վճիռները, իսկ հաստատ կունենանք, եւ Շանթ Հարությունյանի գործով կունենանք, եւ Վալոդի Ավետիսյանի գործով կունենանք, եւ Գևոր Սաֆարյանի գործով կունենանք, եւ այն ժամանակ կունենանք իրապես, որ իրապես եղել է քաղաքական հետապնդման փաստերը, այնպես ինչպես մարտի 1-ին, եւ այդ հետ կապված դեպքերով։ Եվ ի դեպ մի կարեւոր բան եմ ասեմ, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում 2008 թվականի մարտի 1-ի 10 հոգու, առնվազն 10 հոգու սպանության քրեական գործը չի ավարտված, իսկ անցել է առնվազն 7 տարի, արդեն ուրեմն 8 տարին է լրանում, հա, 8 տարվա ընթացքում չկարողացան այդ քրեական գործը քննեն, պատասխանատուներին բացահայտեն եւ պատասխանության ենթարկեն։ Ինչի մասին է խոսքը, սա ցուցանիշ է, սա ոչ թե պետք է հղում կատարել, որ թեն անցել գնացել է, ոչ, 10 հոգի սպանվել են ոստիկանության կողմից massայապար եւ զանգվածաբար, ուրեմն բռնություններ են կիրառվել, որի վերաբերյալ կա խոշտանգումների կանխարգելման կոմիտեի ՄԱԿ-ի եւ մարդու իրավունքների կոմիտեի կողմից քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների դաշնագրի կատարման վերաբերյալ, Հայաստանի վերաբերյալ հանձնարարականը, որ պետք է կատարվեն այդ քննությունները, այսինքն Հայաստանի Հանրապետությունը իր վրա վերցրած պարտավորությունները միջազգային մարմինների անդամ լինելով հանդերձ չի կատարել, եւ դրա վերաբերյալ հստակ կան այդ զեկույցները։ Հիմա երբ որ պետական պաշտոնատար անձինք
խոսում են, որ չի համապատասխանում միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների զեկույցը, ապա բարի լինեն կարդան Հայաստանի վերաբերյալ միջպետական նման մարմինների կողմից տրված գնահատականներ եւ համեմատեն, արդյոք այդ գնահատականները եւ միջազգային իրավապաշտպան կազմակերպության զեկույցում տրված այդ պատկերը համահունչ են, թե հակասում են միմյանց հետ, ասելով չի միայն։ Ես մի փոքր ուզում եմ միջապատասխան։ Ես պարզապես ուզում եմ, այո, ես ուզում եմ պարզապես ասեի, որ արտարդության նախարարից չէլ կարելի ուրիշ բան սպասել։ Ես նույն բանը ուզում եմ ասել։ Կառավարության անդամ է, չէ՞։ Ներողություն, այսինքն դուք արձանագրում եք, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերստին արձանագրում ենք, որ պարտավորություն չունի մարդու իրավունքների բնագավառում փոփոխություն կատարելու եւ ավելի շատ պահում է պաշտպանողական դիրք, որը անհարիր է վերցված պարտավորությունների բովանդակությանը։ Հազար ներողություն, ուղղակի ես հետեւյալն եմ ասում, ես առանց պաշտպանելու արդարության նախարարին ես հետեւյալը, ես հետեւյալը կասեմ, որ ընդհանրապես որևէ աշխարհում որևէ պետության նախարար կամ պետություն, իշխանություն երբեք չի ընդունում, որ ինքն ունի քաղաքապետարկյաններ, մի վարկյան։ Եթե Հայաստանի արտարադրության նախարարը, որը ես կարծում եմ, որ ինքը գիտակցում է ձեր ասած փաստերը, բայց նա այդպիսի հայտարարություն, նա պետք է հրաժարական ներկայացնի, որովհետև ինքը մի երկրի նախարար է, որտեղ կան քաղաքապետարկյաններ։ Ես ուղղակի վերլուծություն եմ ասում։ Պարոն Իշխանյան, ուղղակի եկեք հիշենք նախորդ նախարարը, արտադրության նախարարը Հովհաննես Մանուկյանը, զերծ էր մնում նման գնահատականներից։ Երբ որ իրեն ասում էին, օրինակ իմ Շանթ Հարությունյանի նկատմամբ քրեական հետապնդումը, դատավարությունը ունի արդյոք քաղաքական, ինքը արտադրության նախարարը դեպս կարող էր, այո, արտադրության նախարար Հովհաննես Մանուկյանը ասում էր, ես մեկտաբանություն չեմ տալիս, սա հստակ դա գոնե ավելի պատշաճ է, բայց ես էլ ավելացնեմ, պարոն Սահակյանց, մենք ձեզ հետ համաձայն ենք այդ հարցում, այո, կարող էր ընդհանրապես չմեկնաբանել, դե իհարկե հիմա Շարմազանովը կամ Հովհաննես Սահակյանը կարող են չհամաձայնվել, բայց մենք մեր հիմնավորումները, ինչպես նաև Human Rights Watch-ը իր գնահատականները ձևակերպում է փաստական հանգամանքների վրա։ Ի տարբերություն հիմա եթե կարելի, այո, շատ, այո, հիմա եթե կարելի, մի քիչ ավելի կոնկրետանանք այս մեր կալանավայրերում իրենց ազատազրկման ժամկետները անցկացնող մարդիկ, ինչպես գիտենք, Վալոդիա Ավետիսյան, Շանթ Հարությունյան, Հայկ Գյուրեղյան եւ մնացածները, նրանք այս պահին մենք հատկապես մի քիչ մտահոգիչ տեղեկություններ ստացանք Գևորգ Սաֆարյանի մասին եւ ասում էին, որ այսպես կոչված հեղինակությունները քրեական աշխարհի փորձում էին, ճնշում էին գործադրում նրա վրա, ինչ-ինչ զանազան մեթոդներով, կարծում եմ բոլորը գիտեն, թե ինչ մեթոդներ են դրանք, հիմա ըստեյության կառավարված մարդկանց վրա ազդելու նաեւ այս լծակը կա, որ հայտնի չէ դա ում օգնությամբ է այդ լծակը գործադրվում, որ օղակում է դա, ասենք, արդյոք դա քրեական աշխարհն է, հենց ինքն է ճնշում գործադրում, թե ինչ որ ոստիկանության կամ չգիտեմ որևէ այլ օղակում է դա արվում, բայց ակնհայտ է, փաստ է, որ սա էլ այսպես կոչված ստվերային ճնշման լծակներ են, որ Հայաստանում շատ լուրջ խնդրեմ է, չէ՞, այդպես չէ։ Մենք գիտենք, որ նման վիճակներում են հայտնվել նաև Նիկոլ Փաշինյանը ժամանակին եւ քաղաքական գործունեության համար ձերբակալված թերևս բոլոր այսպես կառավարվածները։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Այ Human Rights Watch-ի զեկույցում կամ որևէ այլ միջազգային կազմակերպությունների զեկույցներում այս մասին ես կարծեք թե չեմ տեսել որևէ բան։ Դուք ինչ կարող եք ասել, որքանով է լուրջ այս խնդրեմը։ Մտահոգությունը կար քրեակատարողական հիմնարկներում տեղի ունեցող բռնությունների մասին։ Բայց շատ կոնկրետ հասցեական չէր, էլի, հասցեական չէր, այսպես կոչված քրեական աշխարհի գողականները, այսպես ասենք։ Նախ գիտեք, ես կուզենայի գնահատականը, այ մենք տեղական, հա, մեր կարծիքը հայտնենք կազմակերպությունները, մինչև արդեն ձերբակալելը, Գևորգ Սաֆարյանի համախոհները հայտարարություն են տարածել կալանավայրում սպասվող բռնությունների մասին, որովհետև նախ կար մինչ այդ Հայկ Գյուրեղյանի նկատմամբ դա, եւ 20 օր շարունակ, եւ ոչ միայն համախոհները, այլեւ փաստաբանը, եւ այդ խցից խուց տեղափոխելը, այդ վտանգը առկա էր, եւ որևէ մեկը ոչինչ չարեց, մինչև տեղի ունեցավ այդ բռնությունը, դատելով նրանից, որ որևէ մեկը չէր այդ մասին մտահոգվում կանխելու, հա, հասկանալի է, որ դա իշխանության վերին օղակից հրահանգ է,
եւ որեւէ արգելք չկար դրա դեմ եւ այդ նույն արդարադատության նախարարը տեղյակ լինելով ակնհայտորեն, հա, այդ հրահանգի մասին, որ պետք է անպայման այդ խոշտանգումը լինի եւ ինչպես կարող է դա ներսում կատարվել, բոլորը լուրը նստած են, միչեւ կատարվեց, այսինքն հրահանգը շատ ավելի վերևից է, ասենք առնվազն Բաղրամյան 26-ից, քան իմ կարծիքը այդպես է, քանի որ այս պաշտոնատար անձինք, որոնք նշանակված են եւ պատասխանատու են, պետք է ինչ որ քայլեր անեն, թեկուզ չգիտեմ իրենց ինչ ձևով դա կարտահայտեն, իրենք թող իմանան, որտեղ իրենք ավելի շատ բան գիտեն, քան մենք, մենք տեսնում ենք ուղղակի թե ինչ է կատարվում, այս է կարծիքը եւ սա գնալով շատ ճիշտ է նշել Ավետիք Իշխանյանը իր զեկույցում, ոնց որ նոր գործիք է, ավելի բացահայտ կիրառվող գործիք է։ Ես ներողություն, հա, պետք է որոշակի ճշտումներ անհրաժեշտ է։ Նախ առաջերտին Գևոր Սաֆարյանի հետ անձամբ հանդիպել ենք եւ այդ իրապես իրավիճակը, թե ինչ գործողություններ են կատարվել, մանրամասը, հա, տիրապետում ենք։ Այսինքն խոսքը վերաբերում է, որ առանց որևէ հիմնավորման անձին խցից խուց են տեղափոխում, ավելին պարտավոր են տեղափոխման համար եւ ներկայացնել հիմնավորումները, թե ինչու եւ ինչ նպատակով, որպեսզի մարդու համար հասկանալ լինի, որ իրեն տեղափոխում են այս խնդիրը լուծելու համար կամ ռեժիմային հետ կապված, բացարձակապես որևիցե ուրեմն աներազեկություն։ Ավելին, ես պետք է հիշեցնեմ, որ դեռևս 2015 թվականի մարտին, երբ որ հիմնադիր խորհրդանի 5 անդամներին ձերբակալեցին, այնուհետև կալանավորեցին եւ ակնհայտ անհիմն քրեական գործ հարուցեցին, այն ժամանակ կալանքի ժամանակ գտնվելու ժամանակ Գևոր Սաֆարյանը ենթարկվել էր բռնության, խցում, կապված հարսնակարի, ուրեմն այդ խայտառակ հանցագործության գործով, ուրեմն մեղավոր ճանաչված անձանց վերաբերյալ իր հրապարակային հայտարարության հետ կապված, որոնք ուղղակի իրենց կրիմինալ խողովակներով փոխանցել էին հրահանգը Գևորգի նկատմամբ բռնություն գործադրելու խցում, եւ այ իհարկե հիմնական պատվիրատուն այս պահին իրապես պայմանավորված է այդ մեղադրյալ, արդեն մեղավոր ճանաչված անձանց, հա, այսպես կոչված շահերի պաշտպանության, որ լավ աղբերներին նեղացրել է կամ նրանց մասին վատ բաներ է ասել Գևոր Սաֆարյանը, եւ կարծում եմ, որ այս մեխանիզմը նաեւ աշխատել է հիմա, բայց դա խոսում է այլ մարդի մասին, որ քրեակատարական հիմնարկներում չգրված կանոնները, կրիմինալ, հա, քրեական աշխարհի կանոնները շատ լուրջ ազդեցություն ունեն, քան գրված իրավական նորմերը։ Սա է հիմնական մարտահրավերը, եւ հիմնարկների աշխատակազմը ըստ էության ոչ թե քայլ է կատարում այդ քրեական չգրված կանոնների դեմ, դրանց գործողությունները կասեցնելու կամ նրանց ընդհանրապես վերացնելու ուղղությամբ, այլ ինքը օգտագործում է որոշ դեպքերում դատապարտյալների կամ կալանավորների նկատմամբ ճնշում գործադրելու նպատակով։ Իդեպ ասեմ, որ այնպես չի, որ մենակ Գևոր Սաֆարյանի նկատմամբ է։ Այդ կրիմինալ կանոնները գործում են բոլոր դատապարտյալների եւ կալանավորների նկատմամբ։ Ուղղակի քաղաքական գործունեությամբ զբաղվողները չեն կարող տեղավորվել, եւ վիշեն Վարդգես Գասպարի, հա, լիքը քաղաքական քաղբանտարկյալներ ունենք, Նիկոլ Փաշինյանը, Եզակի, ես ասեմ, 100-ավոր քաղբանտարկյալներից Եզակի անձինք են, որոնք համարցակվում են չհամակերպել այդ կանոնների հետ, ավելին նույնիսկ ազատվելուց հետո բարձրաձայնել դրա մասին, եւ այդ առումով իհարկե մենք ունենք բավական լուրջ խնդիր, որ քաղաքական դաշտը ներկայացնող քաղբանտարկյալները նախկին, որ հիմա շատերը ուրեմն ազգային ժողովի պատգամավորներ են, ընդդիմություն թե իշխանություն, զարմանալիորեն մոռանում են այդ ամեն իրավիճակի մասին։ Սա է հիմնական խնդիրը։ Եվ չէ, բայց եթե ահազանգը կար, տեսեք, ոնց ահազանգը, երբ որ ահազանգը եղել է, խնդիրը կանում են նրանով, որ իրապես կրիմինալ կանոնները ցավոք սրտի գերակշռում են, ավելի ասում ենք դրա մասին, հա, այսինքն եւ այստեղ, երբ որ ընտրությունների ժամանակ մենք տեսնում ենք կրիմինալի եւ իշխանության սերտաճվածությունը, ընտրության ժամանակ, սա մեզ հիմք է տալիս մտածել, որ շատ դեպքերում քաղաքական իշխանությունը աչքաթող է, բացի թողի է թողում, հա, եւ շատ դեպքում կարող է օգտագործել նաեւ քաղաքական նպատակներով, որ անթույլատրելի է, նորից եմ կրկնում։ Ուրեմն, երբ որ բերեք քրեակատարական հիմնարկների հետ կապված շատ կարեւոր, ուրեմն, փաստ,
Արմավի քրեակատարական հիմնարկը պաշտոնապես բացվեց որպես եվրոպական չափանիշներին համապատասխանող քրեակատարական հիմնարկ։ Եվ միայն դեկտեմբեր ամսվա մեջ, մեկ ամսվա ընթացքում, դեկտեմբերի կեսերից մինչև հունվարի կեսը, 3 մահացության դեպք է արձանագրվել։ Ահա սա է իրական ցուցանիշը, թե ինչպիսին է իրական հրճակված եվրոպական կամ մարդու իրավունքների ավելի ճիշտ բնագավառում վերցրած պարտավորությունների կատարման եւ իրական վիճակի միջև։ Խզումը ուղղակի սարսափելի մեծ է, որտեղ մի հիմնարկում եվրոպական չափանիշներին համապատասխան, մարդու իրավունքների չափանիշներին համապատասխան Շենգհայն պայմաններ ունեցող քրեակատարական հիմնարկում 3 մարդ ինքնասպանություն է գործում։ Սա պետք է լուրջ ահազանգ լինի եւ արտահարդարության նախարարության կողմից մենք անկկալում ենք ոչ թե ձևական քննություն եւ նաեւ քրեական հետապնդման մարմիններից, այլ հստակ պատճառների բացահայտում, որտեղ չի կարող դա անթույլատրելի է։ Հիմա պարոն Իշխանյան, դուք ինչ ունեք ավելացնել, դուք եք, չէ՞, ուսումնասիրում բանտերում վիրավիճակը միշտ։ Ես հետևյալ կարծիքը կասեմ, իհարկե քրեակատարական հիմնարկներում այդ, այսպես ասենք, ենթամշակույթը, որ մնացել է Հայաստանում Ռուսաստանից խորհրդային միությունից ժառանգած այդ հիերարխիկ հարաբերությունները իրենց բոլոր բացասական հետևանքներով, դա իհարկե միջի հիմա արմատախիլ չի արվել, եւ ես ցանկություն չեմ տեսնում ցավոք սրտի այդ արմատախիլ անելու, և այդ ռոմանտիզացված Հայաստանում հասարակության մեջ, որ կար դեր խորհրդային միությունից, այսպես ասած, ճիշտ կանոններ են տեղի, դրանք բոլորը ուղղակի միֆեր են, որովհետև բավական դաժան կանոններ են այնտեղ, բայց գիտեք, այսպեսի մի հարց կա, դեր խորհրդային տարիներին արդեն, այսպես Խրուշչովյան, Բրեժնևյան շրջանից սկսած, նույնիսկ խորհրդային միությունը քաղաքական բանտարկյալներին այլ ձևով էր նայում, որ նրանք ճնշումների չի ենթարկվեն քրեականների կողմից։ Ուրեմն Հայաստանում, այս անկախ Հայաստանի պատմության ընթացքում մենք արդեն մոտավորապես 95-94-95 թվականներից ունեցան քաղաքբանտարկյալներ, եւ պետք է ասել, որ չնայած իրավիճակը քրեակատարական հիմնարկներում այդ հարաբերությունները նույնիսկ ավելի են վատացել, քան խորհրդային տարիներին, բայց առաջին մի քանի օրը, երբ որ այդ քաղաքական բանտարկյալները լինում էին ոստիկանություն, մնացած շատ դաժան էին վարվում, ծեծում եւ այլն, բայց մի փոքր լարվածություն իջնելուց հետո, երբ որ նրանց տանում էին քրեակատարական հիմնարկներ, նրանց նկատմամբ համենայն դեպս այդ վերաբերմունքից զերծ էին մնում, դա լինում էր հրահանգով, թե քրեական հեղինակությունների հրահանգով եւ այլն, բայց նրանք կարծես թե ավելի պաշտպանված վիճակում լինեին։ Իրավիճակը, եթե մենք վերցնենք այս շրջանում, կարծես թե իրավիճակը փոխվել։ Գևորգ Սափարյանի հետ կապած դեպքը բավականին անհանգստացնող է, որովհետև ես ասեմ, մինչև այդ, նույնիսկ 2008 թվականի դեպքերից հետո, ելի եմ կրկնում, բռնություններից հետո, երբ որ նրանք քրեակատարական հիմնարկում են, այդպիսի դեպքեր չեն լինում, շատ, ես Արտուրի հետ համաձայն եմ, շատ քաղաքական բանտարկյալներ ինչ որ կերպ համակերպվում են այդ միջավայրի հետ, բայց նրանց նկատմամբ հատուկ մոլախաղերի մեջ ընդգրկել ճնշումներ եւ այլն աշխատում են չանել։ Այս դեպքը բավականին ինձ համար մտահոգիչ է, Գևորգ Սափարյանի հետ կապված դեպքը եւ Գյուրեղյանի հետ կապված դեպքը շատ մտահոգիչ է։ Ուրեմն նշանակում է, ինչ որ բան դեպի վատն է փոխվել, եւ ես կարող եմ ենթադրել հետեւյալը, որ սա բացարձակապես ձեռնտու չէ արտադատության նախարարությանը, բացարձակապես ձեռնտու չէ նույնիսկ քրեակատարական վարչությանը, եւ իմ կարծիքով, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, այն ինչ որ այնտեղ դա կատարվում է, դա այնպիսի ուժերի, քաղաքական ուժերի կողմից է հրահանգված, որ արտադրության նախարարությունն ու վարչությունը կարծես թե անզոր լինեն դրա դեմ պայքարելու։ Այ ես ունեմ այդ տպավորությունը, եւ իհարկե շատ հավանական է այդ ուժերը, այսպես ասած, բիզնես կրիմինալ ուժերը ուղղակի բան են հրահանգ են կատարել նրանց պատժելու իրենց նկատմամբ այդ խոսքերի համար, եւ նրանք այնքան ուժեղ են, որ պետական կառույցները չեն կարողանում զսպել այդ վերաբերմունքը։ Ես այդ տպավորությունն ունեմ։ Դուք շատ ճիշտ եք, որովհետև հենց ուղակի խոսքը ձևակերպել է այդպես Գևորգ Սափարյանը, որ քաղաքացիական ակտիվիստներն ու մենթերը նույնն են, նախ առաջերտին, սա տարօրինակ է, երկրորդը։ Բայց դուք դեմ եք դուս գալիս այն մեր լավ տղերքին, որոնք մեզ պահում են բանկում, այսինքն օլիգարխները, որոնք այսպես կոչված սնուցում են իրենց, հա, տարբեր, այսինքն, տեսեք, իրապես մոտեցում եմ։ Եվ ամենամտահոգիչը գիտեք որն է այստեղ, ամենամտահոգիչը այն է, որ կարծես թե
համենապես կարելի էպես ասել, որ բանը վարչակազմը անզոր է այդ ցուցումների դեմ, որովհետև ես նորից եմ կրկնում, ես համոզված եմ, որ դա իրենց պետք չէր։ Եվ դա ակնհայտ վկայում է քաղաքական կամքի թուլության կամ բացակայության մասին կատարելու կամ իրականացնելու հանձնարարությունները մարդու իրավունքների բնագավառում կոնկրետ քրեակատուական հիմնարկներում։ Սա իմ սրա մասին է խոսքը։ Եվ դեր որ ասում չգնաժամ, կայանում է տվյալում ունի լիազորություններ, որ իբր պետք է կատարի, բայց մի կողմից ըստ անհրաժեշտության չի կիրառում, բայց ամենախիստ ձևով կիրառում է իր լիազորությունները, խախտումները իրականացնելու համար, այնպես ինչպես համանդրական հանրակրի ժամանակ։ Չեմ, գիտեք, պատասխանատու նշանակված են, համաձայն եմ Ավետիքի ասացի հետ, որ չէին կարող ինչ-որ բան փոխել, բայց միևնույն է, պատասխանատու են կատարվածի համար, ես չեմ արդարացնում արդարադատության նախարարին քրեակատարողական, արդարադատության նախարարը կարող էր այցելել Գևորգին և տեսնել, հանդիպել իր հետ, ինչ է տեղի ունեցել, ի վերջո նա կին է, այստեղ կուրծք էին ծեծում կին նախարար ունենալու համար։ Նա մենք չտեսանք որևէ դեպքում այդ բռնությունների մարդկային կնոջ, չգիտեմ, ինչ որ մի քայլ, որը կարող էր, եթե անգամ ուղակի արգելք է դրված, ինչ որ մի բան պիտի անի Սույն Տիկինը իր պաշտոնում։ Հասկանալի է, ամեն ինչ հասկանալի է, բոլորս գիտենք։ Չէ, պատասխանատվությունը Հիմա մի հարց այսպեսի, մենք գիտենք հիմա օմբուդսմեն չունենք և կարծեք թե փնտրտուքը սկսվել է, ես ուզում եմ ձեզ երեկի տել հարցնել, դուք կուզենայիք լինել օմբուդսմեն և արդյոք այդպեսի հնարավորություն կա, և եթե չէ, ապա ում եք տեսնում այդ պաշտոնի համար ամենահարմար թեկնածուն, ով է ձեր կարծիքով։ Ավետիք, սկսենք պարոն Իշխանյանից, որտև նրա անունն է շրջանառվում, թեև ինքը հերքել է, բայց հիմա նորից հարցնենք։ Նախ պետք է ընդհանրապես այդ ինստիտուտի մասին խոսել, այդ ինստիտուտ արդյունավետ գործում է այն երկրներում, որտեղ իշխանությունը և հասարակությունը համատեղ գնում են դեպի բարեփոխումների, դեպի ժողովրդավարություն, դեպի մարդու իրավունքների պաշտպանություն։ Եթե այդ ինստիտուտը դրված է որպես պարտավորություն, առանց գիտակցելու դրա լրջությունը, ապա այդ ինստիտուտը արդյունավետ չի կարող գործել և կարող է ընդամենը ավելի հեղինակավոր հասարակական կազմակերպության դեր կատարել, ինչ որ եղավ Հայաստանում։ Հայաստանում երեք մարդու իրավունքների պաշտպաններն էլ ըստ էության եղել են իշխանության թեկնածուները։ Նրանք մտածել են, որ այդ թեկնածուն ինչպես նախարար են նշանակում, այնպես էլ այդ պաշտոնի կնշանակեն և դա կլինի իրենց կառավարության անդամներից մեկը և գլխացավանք չի լինի։ Բայց ինչպես ես սկզբում նշեցի, Հայաստանը, քանի որ ունի հասարակական կարծիք ամեն դեպքում, այդ մարդկանց դիմաց դրված է լինելու հետևյալ հարցը. կամ բարկաբեկվեն հասարակության առաջ, կամ գոնե ինչ-որ բան հարցեր բարձրացնել։ Բայց ամեն մի հարց բարձրացնելուց նրանք ստացել են շատ սուր, ոչ ադեկվատ պատասխաններ և ըստ էության ոչ մեկը չի կարողացել պաշտոնավարել մինչև վերջ։ Սա է Հայաստանում իրավիճակը։ Եվ այս տեսակետից հիմա ես համուզված եմ, որ իշխանությունները փնտրտուքի մեջ են մի այն այնպիսի թեկնածուի, որ իրենց կարծիքով նախորդ երեքի սխալները չանեն։ Այդ տեսակետից ես բացառում եմ այն թեկնածությունների մասին, որոնց մասին դուք ասում եք, ես դա բացառում եմ, կապրենք, կտեսնենք, համենապես կփորձեն գտնել ավելի լոյալ թեկնածու։ Ով կլինի այդ լոյալ թեկնածու, դժվարանում եմ ասել։ Իսկ ում ես կուզենայի տեսնել մարդու իրավունքների պաշտպան դերում, մի քանի օկի կա, բայց հատուկ անուններ չեմ ուզում նշել։ Շնորհակալություն։ Լավ, Տիկին Ալեքսյան, դուք ինչ կասեք։ Իմ թեկնածու… Ես որ առաջարկեն կհամաձայնեք։ Դե իհարկե ոչ, չգիտեմ, հնարավոր չի այս իշխող համակարգի հետ համագործակցել, ինչպես ցույց տվեցին այս տարիները։ Ես ձեզ ասեմ, որ օմբուդսմենի գրասենյակը մի տեղ է, որտեղ դիմում են խախտված իրավունքներով մարդիկ, և եթե անգամ այդ մարդը լոյալ է, ավելի իշխանամետ է, ենթադրենք, ինքը կերտվում է որպես մարդ այդ տարիների ընթացքում, որովհետև այդքան անտարբեր մնալ այդ խախտումների նկատմամբ, բռնությունների, շատ դժվար է։ Եվ մենք տեսանք, թե ինչպես էին այդ երեք նախկին օմբուդսմենները գնալով ավելի ու ավելի դրական, հա, ավելի արձագանքները ավելի մարդկային և համահունչ էին։
այսպես ասեմ, թեկնածուներ իհարկե ես էլ գիտեմ, որ կարելի է ուրեմն առաջարկել, բայց կաշխատեմ ձեռնպահ մնալ, որովհետև կարող է այդ մարդկանց դեմ աշխատեն։ Եթե գա պահը, եթե իմ կարծիքը կարևոր լինի, ես անշուշտ կհայտնեմ։ Այսպես ինտեգրացիան մասին չի եղել եւ չի էլ լինի իմ կարծիքով։ Լավ, շատ լավ, հիմա դիմենք Արթուր Սակունցին։ Արթուր, եթե քեզ նշանակեն օմբուդսմեն, ուրեմն շատ լուրջ բաներ է փոխվել Հայաստանում, չէ՞։ Բայց ֆանտազիայի ժանրից է իհարկե։ Նախ ավետիքը շատ կարևոր հարցերի վրա ուշադրություն դարձրեց, թե որ դեպքում մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտը կարող է նշանակություն ունենալ, երբ որ կա իրապես պարտավորության զգացում իշխանության եւ հասարակության կողմից խնդիրների լուծման առումով։ Բայց նույնիսկ այդ պարագամ ես ձեզ վստահեցնում եմ, մարդու իրավունքների պաշտպան ինստիտուտում աշխատել բավական պատասխանատու աշխատանք է։ Դա այնպես չի, այն վերաբերմունքը կամ այն ընկալումը, որ հանրության մեջ կա, որ դա իրապես հերթական ինչ-որ պաշտոն է, հա, դա կարծում եմ համարժեք չի։ Սա մեկ։ Երկրորդը, արձանագրին եւս մի կարևոր հանգամանք։ Բոլոր երեք արդեն ունենք ոնց որ բավարար փաստեր, որպեսզի որոշակի օրինաչափություն ձևակերպենք։ Եվ առաջի օմբուդսմենը, եւ երկրորդ եւ երրորդը ամենաանհաջող կադրեր ընկալվել են վերաբերմունքի առումով, երբ որ իշխանության շահերի, կենսական շահերի հետ կապված հարցեր են բարձրացել։ Նկարահիշենք, Լարիսա Լավեզյանը Հուսեյն Պողոտայի հետ կապված, սեփականության հետ կապված հարցերում բավական Արմեն Հարությունյան մարտի 1-ի վերաբերյալ, որը բավական մեծ խնդիր էր, եւ Կարինե Անդրեսյան դատական իշխանության հետ կապված շատ լուրջ հիմնարար, հա, այո։ Ես եւ հետաքրքիրն է, որ ամբողջ դատական իշխանությունը, որը եւս ապացուցում է դատական իշխանության անկախության բացակայության մասին, բոլոր դատավորները միակերպ, միահամուռ բոլորը հետ էին ուղարկել այդ զեկույցը օմբուդսմենի ինստիտուտին։ Այսինքն չկար գոնե մեկը, որ ուսումնասիրության նույնիսկ առարկա դարձնի կամ մեկնաբանի կամ մերժի եւ այլն։ Հիմա ուրեմն 4-րդ օմբուդսմենը պետք է ի սկզբանե համաձայնվի, որ գնալու է այդ գործին մի պայմանով, որ չդառնա հերթական անհաջող կադրը, բայց որևիցե մեկը հույս չունենա, որ դա կստացվի, որովհետև հասարակական իրապես կարծիքի եւ ճնշման տակ օմբուդսմենը ուզած թե չուզած պետք է արձագանքի հետ չմնալու համար, որովհետև Հայաստանի Հանրապետությունը դա Թուրքմենստան չի, ոչ էլ Ադրբեջան չի, որ օմբուդսմենը նստի անգործության մատնվի, հասարակական կազմակերպությունները, իրավապաշտպան կազմակերպությունները հարցեր բարձրացնեն եւ ինքը դառնա, հա, սպիտակ ագրավ այդ իրավական իրավմարտիրանքի պաշտպանության առումով, եւ այդ առումով հանրային պահանջարկը ստիպելու է օմբուդսմենին աշխատելու, եւ իշխանությունը ստիպված է լինելու հերթական անգամ նույնիսկ ենթադրենք իր համար լոյալ կադր ընտրության ընտրելու ժամանակել, այնուամենայնիվ ընդունի, որ ինքը ունենալու է հերթական անհաջող կադրը, որը ցույց է տալիս հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը դեռևս պատրաստ չէ մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում արմատական հիմնարար փոփոխություններ կատարելու երկրորդական կոսմետիկ քայլերով հաստատ իրավիճակը չի փոխվի։ Մենք եկել ենք, հանգրվանել ենք մի իրավիճակում, երբ որ խնդիրների ծավալը կոռուպցիան, իրավական ճգնաժամը, սահմանադրական ճգնաժամը, ես այդպես եմ անվանում, հասել է այնպիսի մակարդակի, որ նման կերպ շահունակելով կամ օմբուդսմենի պաշտոնում ինչ-որ մարդ ընտրելով լեգիտիմության կամ պարտավորությունների կատարման իմիտացիան այլևս չունի հնարավորություն ընկալվելու որպես քայլ, որը կարողի նկատմամբ կարող է վստահություն լինի։ Չկա այդպիսի վիճակ։ Էնպես որ ես խորհուրդ կտամ Արթուր, շատ, այո, այո։ Ես կարծում եմ, որ բավական, ուրեմն, ան լուրջ վերաբերմունք կլինի նույն կերպ շարունակել, ինչպես նախկինում է եղել։ Լավ, շատ շնորհակալություն։ Հիմա կարող ենք արձանագրել մի ճշմարտություն, կարծում եմ բոլորդ համաձայն կլինեք, հենց քիչ առաջ դու էլ ասացիր, Արթուր, որ
մենք Հայաստան, մենք Թուրքմենստան չենք, Ուզբեկստան չենք, Ադրբեջան չենք, դա նշանակում է, որ քաղաքացիական հասարակությունը մեծ տարածքներ է նվաճել Հայաստանում եւ այնուամենայնիվ իշխանությունները գոնե ինչ որ հարցերում ստիպված են հաշվի նստել այդ քաղաքացիական հասարակության կարծիքի հետ, այդպես է, չէ՞։ Սա թերևս ամենամեծ ձեռբերումն է այս մարդու իրավունքների պաշտպանության համար մղվող այս պայքարում, որի արջևում դուք եք կանգնած նաև, այդպես է, թե ոչ։ Արձանագրենք հետևյալը, հրայր, որ տարածքներ գործունեության կա, բայց սպառնալիքները այդ տարածքները կրճատվելուն ուժեղացել են, ավելացել են, հա, այնպես չի, որ հիմա հավասարակշռության վիճակ է։ Ցավոք սրտի տարածքների կրճատման ուղղությամբ, հա, սպառնալիքները չեն քիչացել, ընդհակառակը ավելացել են, եւ դա մասնավորապես ես արձանագրում եմ սահմանադրության այս փոփոխություններով, այդ նոր իրավական փաստաթղթում ակնհայտ նահանջները մարդու իրավունքների ձևակերպումներից, որը նույնիսկ 2005 թվականի սահմանադրությունում չկար։ Մենք տեսնում ենք դրանք։ Պարոն Իշխանյան, դուք ինչ կասեք։ Ես մի փոքր վերջի խոսք, որպես մի փոքր փիլիսոփայական ես մոտեցում ցուցաբերեմ եւ հետեւյալ բանաձև ասեմ, որ դա իմ մտածած բանաձևն է։ Ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք մարդու իրավունքների մասին, դա պետություն մարդ հարաբերություններն են, այսինքն պետությունն է խախտում մարդու իրավունքները, այսպես ասենք իշխանությունը, եւ իշխանությունը խախտում է մարդու իրավունքները, բացարձակ իշխանությունը բացարձակ է խախտում մարդու իրավունքները։ Եվ եթե մենք ուշադրություն դարձնենք նույն Freedom House-ի զեկույցին, ապա ամենաանազատ երկրները բացարձակ, լրիվ բացարձակ իշխանություն ունեցող երկրներն են։ Ինչքան գալիս է բացարձակ իշխանությունից դեպի ժողովրդավարություն, այնքան այնտեղ իրավիճակը մեղվում է։ Հայաստանում ամեն դեպքում իշխանություն որպես այդպիսի ընտրություններով չի փոխվել, բայց ամեն դեպքում ինչ որ ձևով նախագահներ են փոխվել։ Եվ նաև դա է պատճառը, որ Հայաստանը բացարձակ բռնապետություն չկա։ Իսկ ինչպես այս տեսակետից, եթե մենք վերցնենք, մարդու իրավունքների վիճակը, եթե իշխանությունը չի փոխվում, իշխանությունը ցանկացած գնով պահում է իր իշխանությունը, ապա բնականաբար պետք է խախտեն մարդու իրավունքները։ Իսկ ով պետք է դրան հակադարձի։ Դրան պետք է հակադարձի հասարակությունը։ Եվ հասարակությունը ես այսպեսի մի կարծիք ունեմ, որ Հայաստանում իշխանությունը չի այնքան ուժեղ, որքան ինչքան մենք խոսենք քաղաքացիական ակտիվության եւ այլի մասին, ինչքան հասարակություն դեռ չի գիտակցել իր ուժը եւ հասարակական ուժեղ արձագանք չկա իշխանության բռնությունների նկատմամբ։ Մեզ մոտ իրավիճակը կփոխվի այն ժամանակ, երբ որ հասարակությունը գիտակցի, որ իշխանությունը պետք է սահմանափակել, իշխանությունը պետք է ճնշել եւ իշխանությունը պետք է տարանջատել։ Եթե այդ գիտակցությունը մենք ունենանք, ապա Հայաստանում արդյոք իրավունքների վիճակը կբարելավի։ Իսկ հույս դնել այսպես կոչված քաղաքական կամքի վրա, որ հանկարծ իշխանությունները կբարիանան եւ մեր իրավունքները կպաշտպանեն, ես համարում եմ դա մոլորություն է։ Շնորհակալություն։ Լավ, շատ լավ, Տիկին Ալեքսանյան, ձեր խոսքը։ Ես արձանագրեմ այն, որ անցած տարի, ուրեմն, ավելի բյուջեով ավելի շատ ֆինանսավորում է ստացել ոստիկանությունը եւ ոչ թե բանակը, ինչը մինչև այդ եղել է օրինաչափ, որ բանակն էր տանում շատ մեծ ֆինանսավորում, եւ կադրային ավելացումները ոստիկանությունում, որքան գիտեմ, 5000-ից ավելին էր, այդ նշանակում է, որ ուժի կիրառումը այսպես արդեն նախատեսված է, հա, կառավարության, իշխանության կողմից, եւ այդ ճնշումները նշանակում է, որ տրված է մեկնարկը, հա, այսինքն ինչքան պետք է այս քաղաքացիական ակտիվիզմը ավելի ըմբոստանա, ավելի այնքան պետք է, հա, նախապատրաստվում են այդ ճնշումները կասեցնելու։ Չգիտեմ, կարծում եմ, որ կկարողանա հաղթահարել այդ քաղաքացիական ակտիվիզմը, ինչ որ, ինչպես ասում են միջազգային փորձագետները, այսպես երկար շարունակվել չի կարող եւ ինչ որ բան կփոխվի։ Հուսանք, որ պետք է փոխվի։ Լավ, շատ լավ։ Արթուր, ուրեմն կարծում եմ դու վերջին փաստորեն Խնդրում եմ, շատ կարճ, կես րոպե, խնդրում եմ։ Վերջին 25 տարվա ընթացքում իրապես մեր մոտ նախագահները փոխվել են իրենց բացառությամբ Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանը, ըստ էության 10 տարի իրենց ժամկետը լրանալուց հետո։ Սերժ Սարգսյանը խախտեց խաղի կանոնը։ Եվ դա համարում եմ լուրջ սպառնալիք։ Առաջի անգամ մենք ունենցանք մի նոր մարտահրավեր, որ
ոչ թե 2018 թվականին պետք է հերթական նախագահական նոցություններով փոփոխվի նախագահը, այլ անցում են կատարում պարլամենտական կառավարման, դա նշանակում է գոյություն ունեցող իշխանությունը շարունակելու է իշխանավարել կամ իշխանությունը շարունակելու համար բավարար չափով ռեսուրսներ ունի։ Սա լուրջ մարտահրավեր եմ ես համարում մեզ համար։ Եվ դրանով պայմանավորված իշխանությունը հանձինս Սերժ Սարգսյանի եւ հանրապետական կուսակցության եւ նրա աջակիցների իրենց ընտրությունը կատարել են։ Մնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր ընտրությունը կատարի։ Արդյոք հաշտվելու է այդ խաղի կանոնների փոփոխության հետ եւ այդ խաղի կանոններով է շարժվելու, թե չի հաշտվելու եւ իրապես քաղաքացիական հասարակությունը, երիտասարդությունը, բիզնեսը, մշակույթը եւ այլն, որոնք կան, իրենք պետք է կանգնեսեն այդ վտանգավոր խաղի, այդ նոր վտանգավոր խաղի կանոնների պարտադրումը մեզ բոլորիս։ Սա դիլեմա է, որը առաջիկա 2-3 տարիների ընթացքում կարծում եմ իր հանգուցալուծումը կստանա։ Կամ մենք կընդգրկվենք բռնապետության իրապես արդեն գիրկը, կամ մենք կկասեցնենք այս վտանգավոր գործընթացը։ Լավ, շատ շնորհակալություն, կարծում եմ շատ հետաքրքիր զրույց էր եւ մենք պարբերաբար պետք է զրուցենք իհարկե, սա շատ կարեւոր թեմա է եւ հուզում եմ մեր Հայաստանի բոլոր քաղաքացիներին եւ գուցե մենք մի քիչ խոսենք էլ նաեւ այսպես կոչված շարքային հայաստանցու իրավունքների մասին, թե ինչպես է նրանց վիճակը այդ կալանավայրերում, կարծում եմ սա առանձին թեմա է եւ մենք կանդրադառնանք դրան։ Ստեսություն ձեզ, շնորհակալություն։ Ստեսություն։